Շարունակում ենք մեր եթերը սիրելի հեռուստադիտողներ, Պարի միջազգային օրը Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում նշանավորվեց ավանդական պարային ֆլեշմոբով։ Այս տարի ֆլեշմոբը նվիրված էր ԵԹԿՊ-ի դասախոս Գագիկ Գինոսյանի վառ հիշատակին։ Մենք այս կապակցությամբ ունենք հյուրեր, որոնք մանրամասն կներկայացնեն միջոցառման ընթացքը։ Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի խորեոգրաֆի ամբիոնի վարիչ դոցենտ Լիաննա Հակոբյան և նույն ամբիոնի դասախոս Արթուր Հարությունյանն է մեր հյուրը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Շնորհակալ ենք հրավերի համար։ Տխուր եք, թե չէ։ Չէ, չէ։ Չէ։ Երեք մենք էլ իհարկե խոսում ենք Պարի մասին, անհնար է, որ Գագիկ Գինոսյանի անունը չտրվի, երեք էլ մենք էլ առիթ ունեցանք ուղիղ եթերում հիշելու և նրա խոսքը, և նրա խորհուրդը, և առհասարակ նրա արածը, մեզ բոլորիս թողած են ժառանգությունը, այն ուսումնասիրությունները, որ ինքն արել էր Պարի հետ կապված։ Ես կուզեմ անդրադառնանք ֆլեշմոբից առաջ, հա, նրա թողած ժառանգությանը, նրա տեսակին, հետո նոր կխոսենք ֆլեշմոբի առանձնահատկությունների մասին, խնդրեմ։ Պարոն Գինոսյանի մասին անվերջ կարելի է խոսել, որովհետև հայի այնպիսի տեսակ է պարոն Գինոսյանը, որ առաջինը մեզ դաստիարակում է որպես հայ, հետո գնում ենք դեպի պարերը, ու ամենաառաջին առանձնահատկությունը, որ ուզում եմ ասել, որ եւս մենք առաջնորդում ենք հենց այդ կորորդով, մինչև պարելը բացատրել պարերի մասին, պատմել պարերի պատմության մասին, պատմել ովքեր են պարել, ինչ զգեստներ են հագել։ Ամենակարևորը դա է, որովհետև բոլորին թվում է, թե ուղղակի պարում ենք, բայց դա այդպես չի, մինչև յուրաքանչյուր պարող չիմանա ինչի մասին է պարում, ինձ թվում է պետք է չպարի, որովհետև դա ուրիշ հոգի է իր մեջ կերտում։ Պարոն Գինոսյանը, այո, ու շատ-շատ ուրախ ենք, որ եւս իր ծրագիրը մեր հանրակրթական դպրոցներում է արդեն վաղուց, բոլոր մեր դպրոցականները պարում են, եւ շատ լավ է, որ ծրագիրը ամեն տարի որոշակի փոփոխություններ կրելով, որովհետեւ պարերը շատ-շատ են, բայց հիմնական մասը արդեն երեխաները ուսուցանում են։ Ֆլեշմոբի առանձնահատկությունը որն էր, այստեղ ինչի մասին էր խոսում ֆլեշմոբը։ Բայց ներեցեք ինձ հետաքրքիր է, ֆլեշմոբ բառը երբ մտավ մեր իրականություն և ինչ ենք մենք դա անընդհատ, այլ ընտրանք չկա այդ բառի։ Ֆլեշմոբի այլ ընտրանքը չեմ կարող ասել, բայց ֆլեշմոբը հիմնականում չի նշանակում, ուղղակի նշանակում է, որ շատ, չէ, որ անսպասելի, հա, իրավիճակ այսպես էլի, ու հիմնականում ասում ենք ֆլեշմոբ, որովհետև քանակն է շատ մարդկանց և ովքեր ներգրավված են տվյալ միջոցառմանը։ Եվ հիմնականում ես նշեցի եւս այնտեղ խոսքի մեջ, որ արդեն երրորդ տարին է մեր ամբիոնը Պարի միջազգային օրը հենց այսպես էլ նշում ենք, ուղղակի ամեն տարի ինչ-որ մի նոր բան ենք ներմուծում։ Անցած տարիները մենք գնացել ենք եւ գնում ենք հանրակրթական դպրոցներ, ողջունում ենք այն դպրոցներին, ովքեր Պար են անցնում, իրենք են Պարում ի պատասխան, մենք ենք Պարում նրանց համար, որովհետեւ ինձ թվում է Պար արվեստի մասին ոչ թե պետք է խոսել, այլ տեսնել։ Եվ դա քայլող գովազդն է, որ երեխաներին պետք է ցույց տանք։ Իսկ այս տարի արդեն ձևաչափը փոխվեց, երկրորդ մասի հեղինակը մեր դասախոսներից Արթուր Հարությունյանն է, ով առաջարկեց այդ գաղափարը եւս, այսինքն երկրորդ մասը տեղափոխվեցին հանրապետության հրապարակ Գորգին։ Ֆոտոները տեսնում ենք հիմա։ Սա մեր Բաքում ենք, այո, Բուհի Բաքում ենք Պարում եւ ուսանողներն են այստեղ։ Ուսանողները, այո, Բաժնի թե Թատերական ինստիտուտի։ Թատերական ինստիտուտի քորեոգրաֆիայի, այո, եւ հերակա եւ արկա բոլոր կուրսերը եւ դերասանական 5 կուրս եւս մասնակցում է այստեղ։ Իսկ չեք թողնում կողքից մարդիկ միանային, եթե ուզում էին Պարում։ Պարում էին, հա, թողել ենք, հա, ոչ շրջանի մեջ, շրջանից դուրս, ահա, դե բեմադրված ամբողջ ներկայացում այնպես ինքնաբողջ է եւ այս վերջի անակնկալն էլ մենք արեցինք մեր ուսանողների համար դասախոսներով եւս Կարնո Քոչարին միացանք։ Այ հետաքրքիր է, հիմա որպես դասախոս եմ ուզում ձեզ հարցնել, նախ հասկանանք ուսանողների պակաս ունենք թե ոչ, եւ առհասարակ երբ մենք խոսում ենք ազգային Պարի մասին կամ հերիտասարների ազգային Պարի հանդեպ հետաքրքրության, գիտակցության մասին, ի՞նչ գնահատական կարող եք տալ, այդքան աշխատում եք հետները, խնդրեմ Արթուր։ Երիտասարդները ընդհանրապես ավելի ձգտում են հիմա ժամանակակից, հա, արվեստին։ Մի քիչ ես զգում եմ, որ պակասել ասերը կամ հետաքրքրությունը, հա, ազգայինի նկատմամբ, քան նախորդ սերումներում ա եղել։ Ես խորհրդակցել եմ, թե շուֆում եմ, օրինակ
գնում եմ սովորում եմ Արտաշես Կարապետյանից ինչ որ բաներ, հա, Նորար Մերաբյանից, ումից ինչ կարողանում սովորում եւ լսելով իրենց ասածները նախկինում ավելի ուրիշ ձև եմ վերաբերվել։ Հիմա մի քիչ պակասել է այդ, ես հրապարակում ինչի համար ուզեցա հենց ապրիլի 29-ին Պարի միջազգային օրը անել ազգային ոգով, հենց այս մտքի համար, որ համ աշխարհը տեսնի, որ հայը եղել է կա ու կլինի, որ պահպանում է իր ազգայինը, որ մենք պարելու ենք մեր քոչարին, Յարխուշտան, Բերդը, ու պիտի շարունակենք, ոնց որ եղել են մեր նախորդ սերունդները, դժվարությամբ պահպանել են, հասցրել են այս ազգային պարերը մեզ, երկերը ինչպես նաև։ Մենք պետք է մեր նոր սերունդով նույնպես պահպանենք ու այդ գործը շարունակենք։ Քանի որ ասացիք, այս տարի որոշեցինք ազգայինը ցույց տանք եւ ողջ աշխարհին եւ նաեւ ուսանողներին, երիտասարդներին, ուզում հասկանում են երկու տարիների ընթացքում ազգային պարի մասին չի եղել ֆլեշմոբը։ Այո, եղել է, բայց կոնկրետ այս կոնկրետ կլորի մեջ, հա, որտեղ որ նախատեսվեց ամեն ինչը ու որը ավելի մասշտաբային ստեղծեց, ավելի արձագանքը մեծ եղավ, քանի որ տեղը ընտրված ճիշտ էր, այս 5 տարի ես գիտեմ, որ չի եղել հաստատ այդ կոնկրետ այդ վայրում, դրա համար ուզեցա հենց այդտեղ լինի ու շատ դժվարությամբ այդ ստացվեց։ Տեսեք, երբ մենք խոսում ենք հիմա ազգային բարի մասին, որովհետև նշեցիք, որ հետաքրքրությունը պակասել է, ինձ թվում է, որովհետև վերջին շրջանում երևի գրագետ ինֆորմացիան էր պակասել, բացատրել այդ շարժումը ինչի համար է, ինչ գաղափար ունի, ինչ հիմքեր ունի։ Ես իմիջալուց պիտի ազնվորեն ասեմ, որ շատ բաներ էլ չգիտեի եւ այդ քանի որ արդեն էինք ունենում հաճախ պարոն Գինեսյանին հյուրընկալել մեր տաղավարում եւ անհատական հանդիպումների ժամանակ էլ այնքաններ ինքը ճիշտ բացատրում, խորքային բացատրում, որ դու ակամայից սկսում ես սիրել, գնահատել, որովհետև երբ գաղափարը, տողատակերը տեսնում ես շարժման անգամ պատմության, դու մի տեսակ սկսում ես այդ պարին այլ կերպ նայել, ինքը քեզ համար չի դառնում մարմնի շարժում, ինքը քեզ համար դառնում է մտքի շարժում, որովհետև այո, որ պարը ես կարծում եմ իրացնեմ մտքի ու մարմնի գուցե այդ էներգիայի միասնություն է ու նաև պատմում է ինչ որ առումով քո մասին է այդ տարազը, որը դու կրում ես։ Այս վերջին շրջանում գուցե երիտասարդության մոտ ամեն ինչի հանդեպ եղավ պակաս ինֆորմացիա, հատկապես ազգային արժեքների ու մշակույթի։ Հիմա մի քիչ փոխվել է։ Հիմա մենք փորձում ենք հաղորդաշարերի միջոցով դա տեղ հասցնել, մենք փորձում ենք շատ խոսել այդ մասին, զարթերի տեսքով ենք ուզում տեղ հասցնել։ Եվ ոնց որ թե փառք Աստծո, ինչ որ բան շարժ կա, որովհետև աղջիկների համար արդեն դարձել է հայկական նախշազարթերով զարթերը, հա, այդ կրելը նորաձև։ Այո։ Մի քիչ կկրեն, հետո կսկսեն հասկանալ միտքը, գաղափարը ու կսկսեն արդեն արժևորել, որովհետև հենց կրում ես, ասում է ազգայինը, հետո նոր սկսում ես դրան արժեք տալ։ Դա էլ է էներգետիկա։ Ես ինչի ես քան հերվից եկա, այո, գուցե պետք է ավելի շատ խոսել այդ երիտասարդների հետ։ Ես ունեմ sense կարծիք, եկել եմ ես եզրահանգման, որ բոլորը մոդայի հետևից են գնում, մոդա բառը։ Ինձ թվում է բառը պետք է դարձնենք մոդա, թեկուզ հենց ազգային օրինակ Յարխուշտան բերեմ, ինքը իր տեսակով հենց առանձնահատուկ է իր ծափ բառով, հա։ Կարծում եմ, ինչպես վրացիները, հա, կարողացան լեզգին կան դարձնել մոդա, ինչի՞ չէ, մենք եթե նույն ծրագրով շարժվենք, ինչպես իրենք արեցին, կարծում եմ մենք էլ կկարողանանք հաստել նրան, որ մեզ մոտ էլ կլինի մոդա, բոլորը կիմանան Յարխուշտան, հետո արդեն ըստ հերթականության մյուս բարերին էլ կանա դառնանք, բայց կոնկրետ ես այս պահին պատկերացնում եմ որպես առանձնահատկություն, հա, հենց Յարխուշտան պետք է, հետո աշխարհում հասնենք այն նրան, որ բոլորի համար մոդա լինի, որ Յարխուշտան լավ բարա, մենք իմանանք, բարենք, այնտեղ չգիտեմ, TikTok հարթակներ եւ այլն, որը որ հիմա ակտուալ է, հա, բոլորը օգտվում են, նայում են ու մարդկանց վրա ազդեցություն է թողում հենց այս հարթակներ։ Դե լավ միտք տվեցիք, բայց այստեղ մի հատ նայեք, ինչ խնդիր է առաջանում, քանի որ խոսեցինք Վարպետից, Գինոսյանից, բացի այն, որ ինքը կարողանում էր այդ ամեն ինչը ըղել, իհայտ բերել, մեծ աշխատանքեր կատարում, նաեւ մի շատ կարևոր առաքելություն էր ինքը կատարում, ինքը երբ որ մարդու հետ խոսում էր, ինքը ինֆորմացիան այնքան հետաքրքիր, այնքան մոգական ձևով էր ինքը փոխանցում, որ մի տեսակ դու կլանվում էիր ու չէիր էլ հասկանում ժամանակը ինչպես անցավ, ու դու անգամ ինքդ չէիր հասկանում, թե այդ ինֆորմացիան դու ինչպես մարսեցիր, բայց պարտադիր մարսեցիր, ցավի սիրտ
պարոն Գինոսյանը Լուսա օքի արդեն էլ մեզ հետ չի։ Մատուցման ձևը, ծրագիրը նույնն է լինում, բայց մատուցման ձևը Հարցը մեզ հետ չի, բայց որը դա թողած ժառանգությունը ոնց հասկացա ամենուր մեզ հետ։ Կան մարդիկ, ովքեր որ խոսում են բարի մասին, ովքեր որ այդ առաքելությունը իրականացնում են, ովքեր որ կշարունակեն գինոսանական այդ մատուցման, այդ խոսույթը հասկացա։ Կմնա, այսպես ասեմ։ Խոսում են։ Առանց դրա հնարավոր չի։ Իս թողած ժառանգները, հա, այսպես ասեմ, ովքեր իրանից սովորել են ու շարունակում են, ինձ թվում է հենց իրենք առաջինը պետք է անեն, որովհետև իրա մոտ բարելով, իրա հետ ավելի շատ շփվելով, առաջինը իրանք պետք է իրենց վրա առաքելություն վերցնեն գործը շարունակելու համար։ Ես իմ կողմից, քանի որ նույն գաղափարի կրողն եմ, ես միշտ ցգտում եմ սովորել ամեն տեղից, պարոն Գինոսյանից, Արտաշես Կարապետյանից, Էմմա Պետրոսյանից, ընկերոջս հետ նախաձեռնել ենք, գյուղերով պտտվում էինք, սովորում էինք բարեր, հա, այլ ինֆորմացիաներ էինք հավաքում։ Ես ինքս ուզում եմ անեմ այդ, սովորեցնեմ, պատմեմ, ինչքանով կարողացել եմ, կարողանում եմ, փորձում եմ ցույց տալ այս ամեն ինչը, միջոցառումներ կազմակերպելով ուսանողներին, ինչ-որ բան պատմելով, այո։ Ինձ թվում է ամեն մեկս, ովքեր որ ընտրել ենք այս ուղին, պետք է մենք կարողանանք մեր վրա վերցնել այդ առաքելությունը, այդ ծանր բեռը ու փոխանցենք։ Ցելի եկանք նրան, որ ամեն մեկս մեր տեղում պետք է լավ անենք մեր գործը։ Յուրաքանչյուր իր գործը որ անի, մեր երկիրը կլինի առաջի տեղում։ Օհո։ Անդրադառնալով դասընթացին, հա, ես հետաքրքիր է, որտեվ այդ ինստիտուտի ուսանող եմ, ինձ հետաքրքիր է այդ բաժնում առհասարակ ոնց են ընթանում դասերը եւ ինչ ակտիվություն կա, ինչ միջոցառումներ են կազմակերպվում, բացի օրինակ Փարի միջազգային օրը նշելուց։ Մենք յուրաքանչյուր տարի ունենք համերգներ, օրինակ սպասվում է շուտով ամսի 21-ին ռեժիսուրայի համերգն է մեր լինելու, յուրաքանչյուր կուրսից ընտրված լավագույն համարները բեմ են բարձրանում։ Ունենք ամսի 27-ին համերգ, դա արդեն ժողովրդորոշ պարի եւ հայկական ժողովրդական պարի համատեղ համերգն է լինելու, եւ մայիսի 6-ին, 7-ին եւ 8-ին սիրով բոլորին հրավիրում եմ ժամը 10-ից, մեզ մոտ դիպլոմային աշխատանքներն են, որոնք իրոք մեկը մեկից լավն են, մեր ուսանողները շատ լավ են մտածում։ Եվ հունիսին արդեն սկսվում է հերակա շրջանը, հերակա ուսուցման շրջանը եւ հերակա ուսանողների դիպլոմային աշխատանքները եւս բեմ են բարձրանում, այսինքն մենք շատ բուրըն եւ ակտիվ մասնակցում ենք բոլոր միջոցառումներին, բայց բարը մեր տոնն է եւ մենք չենք կարող, միշտ ասում են, Կելյաննա, մեր օրն է, այսօր գոնե չփարենք, բայց ասում եմ, եթե մենք չփարենք, բայլով բարի։ Էլ ձեր օրը։ Ոչինչ։ Շատ են ուսանողները, կամ խնդիր պակաս ուսանողության։ Չէ, այդ բաժնում դիմում։ Մենք ահագին արդեն շատ լավ կոնկուրս ունենք, այսպես կարելի ասել, այո։ 14 օրինակ տեղի համար 47 դիմորդ ունենք, այսինքն անցած տարվա տվյալներն եմ ասում, այո։ Եվ ունենք պարարվեստի ռեժիսուրա բաժին եւ պարարվեստի բաժին փորձավարները։ Աղջիկներ են ավելի շատ, թե տղաները։ Մեծ մասը աղջիկներ են, այո։ Դե դա նորմալ է, ինձ թվում է։ Չէ, նորմալ չի, թոթականներն է շատ գալիս։ Չէ, կարելի հավասարեցնել։ Հա, լավ կլինի, որ թողաներն են գալու։ Այո, այո։ Եվ ընթացիկ ներկայացում ունենք, եւ այսօր այս ամիս, ամսի 30-ին մեր երրորդ կուրսը Մայրամասլանյանի ղեկավարությամբ եւս աշխատանք ունի հանձնելու, այնպես որ մեր բեմը 1 րոպե ազատ չի մնում։ Ահա։ Այո, խոսում ենք նաեւ բեմադրությունների մասին, որոնք ես գիտեմ արդեն, որովհետեւ նաեւ ընկերներ են շատ սովորել այդ բաժնում, հետաքրքիր բեմադրություններ էին անում, թատերական պարային բեմադրություններ, որոնք բավական տպավորիչ էին։ Որակական առումով, հա, երբ մենք խոսում ենք օրինակի ազգային պարի հանդեպ վերաբերմունքի կամ հետաքրքրության մասին, առհասարակ ի՞նչ է միտքը երեխաների, իրենք ավելի շատ ուզում են խոսել ազգային պարի մասին, որտեղ կան գուցե տողատակեր, որտեղ չգիտեմ, կոմիտասի մասին կհիշեցնեն եւս մեկ անգամ, թե էլի այլ ժամանակակից դրսեւորումներն են նորաձև։ Գիտեք ինչ, մենք երևի բոլոր ուսուցիչներով եւ ակադեմիստներ ենք եւ ռեֆորմատորներ, որովհետեւ պետք է պահպանենք մեր ազգայինը, մեր հին ավանդույթները, բայց պետք է շարժվենք ժամանակի հետ պարտադիր։ Մեր ուսանողները
ամեն ձև են մտածում, երևի իրոք անկեղծ եմ ասում, այնպեսի հեղինակներ են վերցնում և փորձում են ապացուցել, որ սա արդի է, արդիականությանը շատ մոտ է, ես ուզում այս դիպլոմային աշխատանքը կատարել, իհարկե ուսանողի ցանկությունը առաջնային է, բնականաբար կլսի կուրսի ղեկավարի որոշակի ուղումներ, բայց շատ լավ աշխատանքներն անում, ինչին չէ, նշենք, օրինակ անցած այս տարվա, չէ, անցած տարի, նոյեմբերին մենք հրավիրվել էինք գիծիս փառատոնի, այնտեղ ներկայացրել ենք երկու աշխատանք, Մետամորֆոզ և Հեյովկա, գիտեսում շատ լավ, ելույթ ունեցան մեր երեխաները, իրենց աշխատանքները, Անգելինա Անթարանյան իր աշխատանքներ, և Հակոբյան, և Հակոբի աշխատանքներ ազգանու երևի մտքից էս տրավ, շատ լավ ընդունվեց գիտեսում… Սարոյանի Հեյովկան, բեմադրած… Այո, պարային, չէ, դա Ստվերների թատրոն էր, Անգելինայինը պար թատրոն էր, ու շատ լավ մասնակցեցին մեր երեխաները գիտեսի փառատոնի շրջանակներում, մասնակցեցին բոլոր վարպետաց դասերին, գոհունակությամբ հետ։ Իսկ այնտեղից ինչ տպավորություններով եկաք, օրինակ իրենք ինչ-որ բանով զարմացրեցին ձեզ։ Գիտեք ինչ, տեղեր կար, որ զարմացրեցին, տեղեր կար, ասում են, մենք արդեն սա բուհում անցել ենք, ինչ լավ է մեր դասակուսները, որ ժամանակին են այն տեղը կացրել և ուսուցանը, ես էլ ասի շատ լավ, որ այս առիթը ևս թույլ տվեց դու քո վարպետին, քո ուսուցչին ավելի ճանաչել, այլ կողմից տեսնել, ու այդպես, միջոցառումները շատ են, դիկին Ալբանդյանն էլ շատ ամեն ինչ անում է, որ մեր հիմնականում հա բուհը չմնա նույն տեղում, միջազգային հարթակում շատ ևս Երևան մեր բոլոր ուսանողները։ Ես Արան Ալբանդյանին ողջույններս, շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք, հետաքրքիր առասարակ լսել ինստիտուտի կրթականա կյանքի մասին, որովհետև ինքը միշտ կարևոր թանկ իմ հետաքրքրության կենտրոնում է և միշտ ասում եմ, որ այնտեղի ուսանողները տեսակ առանձնահատուկ, չգիտեմ, վերաբերմունք գուցե ունեն, մենք ինչքան էլ խոսում ենք հիմա պարի մասին, բայց երբ դու հասկանում ես, որ ինքը միայն չի պարում, ինքը նաև ունի այդ գեղարվեստական կառուցման միտքը, ազատ միտքը, այո, մի քիչ էլ եթե լինի, այսպես ասած, շատ կարդալու հանդեպ սերը, վստահ եմ, որ մենք կունենանք բացառիկ դեմքեր, որոնք հետո կարող են լուրջ կենսագրություն ձևավորել մեր իրականության մեջ։ Շնորհակալ ենք։ Խնդրեմ, Արտուր, ինչ որ բան եք ուզում։ Ես հա, նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել այն մարդկանց, ովքեր աջակցեցին, որ ես կարողանամ այս ամեն ինչը իրականացնել, հա։ Հենց Սառան Ալբանդյանի մասին խոսեցինք, շնորհակալ եմ իրեն, որ ինստիտուտի անունից ուղարկեցինք դիմումները, շատ մի քիչ դժվար, հա, թղթաբանություն, մի քիչ էլի բարդ process էր, բայց շնորհակալ եմ, որ աջակցեցին, և շնորհակալ եմ քաղաքապետարանին, որ թույլ տվեցին իրականացնել միջոցառումը, սարդարապատպարային համույթին, հա, պաշտպանության նախարարության զինված ուժերի սարդարապատ համույթին, շնորհակալ եմ բարեկամություն պետական համույթին, իդեմս Նորայր Մերաբյանի, ով հենց առաջին օրվանից, երբ ասել եմ ուզում եմ նման բան իրականացնել, հենց ինքն էր, որ ասես պիտի անես ու միջև վերջ, միջև վերջի օրը, ինչքան էլ որ դժվարություն եղել է, միշտ ինքը հետաքրքրվել է, հարցրել է, ինչով կարող եմ օգտակարել լինել, ես շատ շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր ինձ հավատացին ու միջև վերջին օրը իմ հետ եղան ու կարողացանք ամեն ինչ լավ բարեհաջող իրականացնել իմ ընկերներին, ինչպես նաև ամենակարևորը բարեկամության տղաներին, ում բոլորին, կարող է հիմա ինչ-որ մարդկանց մոռացա, բայց ուսուցիչներին, այո, ուսուցիչներ, աշակերտներ, ուսանողներ, բոլորը շատ մարդկանց ենք անհանգստացրել, բայց լավ գործ այդպես է լինում, պետք է թե Եվ սա նաև ևս մեկ անգամ հուշում է միասնականության մասին, որ այդքան մեզ պակասում է, որ այդքան մերն է եղել ժամանակին, պարզապես մենք մի քիչ հեռացել ենք լինել միասնական մի գաղափարի շուրջ։ Ձեզ հաջողություններ ենք մաղթում, շնորհակալություն հրավերն էիք։ Շատ է մեր տաղավարը լինելու։Իտալական շոկոլադով պատրաստված էսկիմո պաղպաղակներ Ատմարտինա։ Համին դիմակայելն անհնար է։ Ուշադրություն,
Գեղեցիկը հաճելին ու հարմարավետ նախընտրողների համար։ Նոր Քմարաշի բարձրավանդակում ձեռք բերեք 66-ից մինչև 133 քառակուսի մետր մակերեսով բնակարաններ ընդամենը 10% կանխավճարով։ Բազմաբնակարան համալիրի 3 էլիտար շենքերում կա հատուկ անվտանգության համակարգ, ստորգետնյա ավտոկայանատեղիներ, խաղահրապարակ։ Տարածքն ամբողջությամբ կանաչապատ է։ Արժեքի միջև 90% կվարկավորեն HSBC և Արտշին բանկերը։ Հնարավոր է նաև ձեր նախընտրած բանկի օգնությամբ։ Իսկ նոր կառուցվող կարճ ճանապարհը Նոր Քմարաշը կմիացնի կենտրոն և Էրեբունի վարչական շրջաններին։ Այնպես որ շտապեք ձեռք բերել բնակարաններ տեսակով եզակի համալիրում։ Գործում է եկամտահարկի հետ վերադարձի օրենքը։ Ինքնատիպ գորգերի մի նոր աշխարհ նոր վայրում։ Արդեն Դավիթ Անհախտ 23 հասցեում բացված տեքստիլ գրուպը ձեզ առաջարկում է ժամանակակից գորգերի նաև փափուկ կահույքի գործվածքների լայն ընտրանի։ Դասական ու նրբագույն հարուստ տեսականի եվրոպական երկրների արտադրության։ Ժամանակակից ու ոճային ուղեգորգեր բնական մորթիներ հատուկ հատակի համար։ Ազգային յուրահատկությամբ աչքի ընկնող բրդյա ձեռագործ գորգեր։ Համեցեք տեքստիլ գրուպ, կահավորեք ամբողջ բնակարանը անկրկնելի եզակի ոճով։ Արինջմոլի հագուստի հարուստ տեսական ու տաղավարներում կգտնեք կանացի և տղամարդու հագուստ, պայուսակներ, տաբատների և կոշիկների լայն ընտրանի, երեկոյան զգեստներից մինչև մանկական հագուստի նորաոճ տեսականի։ Արինջմոլի հագուստի տոնավաճառն աշխատում է ուրբաթ, շաբաթ և կիրակի օրերին։ Արինջմոլ լավագույն վայրը շահավետ գնումների համար։ Ակցերն Հոլդինգն առաջարկում է ձեզ անշարժ գույքի նախագծում և կառուցապատում, ինչպես նաև ինտերիերի և էքստերիերի 3D ձևավորում, առանձնատներ, բազմաֆունկցիոնալ բնակելի շենքեր, կոմերցիոն և արտադրական տարածքներ։ Ակցերնը Հայաստանի կառուցապատման ոլորտը ներդնում իր 30 տարվա փորձը։ Առաջնորդվելով նորագույն տեխնոլոգիաներով, ընկերությունը տեղական շուկայում սահմանում է որակի միանգամայն այլ չափանիշներ։ Ակցերն Հոլդինգ, փորձ, որակ, վստահություն։
Շարունակվում է կենտրոնի առավոտասելի հեռուստադիտողներ, այսօր ջազի միջազգային օրը Կասկադում սպասվում է իսկական ջազային տոն։ Իդեպ շատ գեղեցիկ է, ես սիրում եմ այս կասկադյան երևանյան ջազի երեկոները։ Երեկոյի ընթացքում ելույթ կունենա նաև Արցախի պետական ջազ նվագախումբը, որը բազմաթիվ խնդիրներ հաղթարելով 2022 թվականի հունվարից նոր մոտեցումներով, նոր գաղափարներով եւ գրեթե նոր կազմով է սկսել իր ակտիվ ստեղծագործական գործունեությունը։ Արցախյան ցավալի իրադարձությունների բերումով նվագախմբի նոր հասցեն քաղաքամայր Երևանն է։ Ջազի նվագախմբի եւ սպասող երեկոյի մասին կզրուցենք մեր հյուրի հետ։ Մեր հյուրն է Արցախի պետական ջազ նվագախմբի ղեկավար Տիգրան Սուչյանը, բարի լույս։ Բարի ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, Տիգրան։ Ձեզ շնորհակալություն։ Պրովոկացիոն հարց տամ։ Հապա։ Ինձ միշտ ասում են, ինչու՞ ես ջազ երգում։ Հիմա ձեզ հարցնում եմ, ինչու՞ չեմ ես ջազ երգում։ Ինչու՞ ջազ չեք երգում։ Կա, բայց ինձ էլ հետա, դե ինչու՞ դու ջազ չես երգում։ Առհասարակ հարցը։ Այդպես որ մասնագետները սկսեն զբաղվել։ Մի քիչ գլոբալ հարց է դա, դու առհասարակ ինչի՞ ես երգում։ Երգում։ Դե երևի թե հենց այն ոճը, որը պիտի, որով հանդես գայի, պիտի ճիշտ ընտրվեր, ինձ այն դեպքում ծվում է ջազը։ Ձայնի տեմբրի համար է հարցը տալիս, հա, շատ։ Դե դպրոցի պարտեզի տարիներից սկսած ես իմ ձայնի հանդեպ հատուկ վերաբերմունքը հիշում եմ։ Բացի ձայնի տեմբրը, մի քիչ էլ տաղանդավոր է։ Բայց միայն դեռ դերասանության մեջ է տաղանդը երևում։ Մնում է Տիգրան ասի, հույս կա թե ոչ։ Ձեր կանանց հանդեպ պետք է երկես, պետք է երկես լսեմ։ Հա, բայց հիմա չէ, հիմա չէ։ Հիմա մի հատ հասկանանք, ով է երկելու այսօր ագրամների։ Հիմա տեսնենք, ով է երկելու։ Անցնենք գործունեությանը։ Դե բոլորս հասկանում ենք, թե ինչ վատ իրողություններից հետո ինչ խնդիրներ կարող է ունենալ նվագախումբը, բայց եկեք հասկանանք, հա, քանի որ արդեն ունենք հիմա խոսելու ինչ փուլում ենք, կամ ինչ ծրագրեր կան, որոնք ցավոք չեք կարողանում իրականացնել կամ փոխարենը կարողանում եք իրականացնել։ Հա, հա, ինչ մտածում ենք, դա իրականացնում ենք, իհարկե շատ լավ կլիներ, որպեսզի մեզ մի քիչ թե հովանավորություն, թե ինչ-որ պետական աջակցություն լիներ, բայց որ ճիշտն ասեմ, չենք սպասում նման բաների, այսինքն եթե սպասենք, կարող է մի ամբողջ հավերժություն սպասենք, դրա համար մենք միշտ առաջ ենք գնում եւ հաջորդ պրովոկացիոնը ԿԳՄՍ-ը դիմել եք, որտեղ այնտեղ մշակութային մասը կա, դիմել ենք, իհարկե դիմել ենք, բայց կարծում եմ ոչ մեկին հետաքրքիր չի դա։ Ինչ է ջազը։ Ոչ թե ջազը, այլ օրինակի համար եթե կա Հայաստանի պետական ջազ նվագախումբ, էլ երկրորդը ինձ թվում է պետք չի, հատկապես երբ որ Արցախ։ Հա դե մեր մոտ թատրոն են փակում, մի թատրոնը երևի մնալու է, երկրորդը պետք չի, դուք էլ ասում եք։ Հատկապես երբ որ Արցախ բառն է հնչում, մի տեսակ ավելի թե ցանկությունը կա, բայց ոչ մի պետական թույլտվություն չկա, գոյություն չունի, բայց մի քիչ տանջվելուց մտքի շատ մտածելուց հետո հասկացանք, որ եւ իրոք պետք չի էլի, որովհետեւ երաժիշտը միչեւ ինքն իրեն չկարողանա ստեղծի, այսինքն իր բացի ստեղծագործական կյանքից իր համար գործ չկարողանա ստեղծի, ուրեմն ինքը լավ երաժիշտ չի եւ լավ ստեղծագործություններ չի մատուցում, հետեւաբար մենք այդ առումով ինքնաբավ ենք եւ ունենք շատ մեծ լսարան Երևանում։ Դե հիմա նայեք, դուք խոսում եք նրա մասին, որ Տաշածքարը գետն ինչի մնա, այդ դա պարզ է մեծ հաշվով, բայց որպեսի ժամանակային առումով մենք ավելի կարողանանք ժամանակը ռացիոնալ օգտագործել, դրա համար պետք է կողքից մեկ-մեկս մյուսի օգնենք, որպեսզի այդ ճանապարհը դեպի Բարձունք կամ դեպի չգիտեմ մեծ բեմեր կամ չգիտեմ այն խնդիրները, որ այս պահին ստեղծվել է հայտնի պատճառով, որ այդ խնդիրները հարթվի, դրա համար պետք է կողքից աջակցություն, որ աջակցություն չի լինում, մի տեսակ այդ ճանապարհը շատ քարքարոտ է լինում, եթե կարելի է հարթ ճանապարհով նպատակին հասնել, բայց լավ բաների քարքարոտ ճանապարհներով են հասնում, ես գոնե թե մասին լավ տեղյակ եմ։ Ասացիք Արցախ բառը լսում են, հիմա Արցախի պետական ջազ նվագախմբի ղեկավար Տիգրան։ Այդ որ մենք մի անգամ առիթ ունեցանք այստեղ հյուրընկալելու, եթե հիշես, ասացին գնացինք ԿԳՄՍ-ը։ Իհարկե։ Ասացին Արցախ բառը հանեք, կհովանավորենք։ Կհովանավորենք։ Դե չեք հարում, չենք հովանավորում, ճիշտ է, մեզ համար դա ֆանտաստիկայի ժանրից էր, մենք սկզբից մտածում ենք, որ մեզ ստում են, այդպեսի բան չի կարող լինել։ Բայց հետո իմացանք, որ հասկացանք, որ չէ, ոնց որ այդքան էլ չեն ստում, լավ էլ ճշմարտություն է։ Բայց իրականում եկեք հասկանանք, այդ վրա ասում են, դա մեկը կամ մեզ պետք չի։ Հիմա եթե մենք այդ սկզբունքով ապրենք,
մենք ամեն ինչ փակում ենք հիմա։ Հիմա գրողների միության շենք ենք փակում, նկարիչների միության շենք ենք փակում, թատրոն ենք փակում, կոնսերվատորիա կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա ենք փակում։ Մի զարմացեք, որ այդ վերաբերմունքը կա ձեր նկատմամբ, որովհետև ես ցակարդում սա ձեր չի ուղված է։ Համոց հասկացաք, Արցախը կապ չունի ստե մեծ հաշվով արդեն։ Այո։ Հիմա Վանաձոր կլինի, Գյումրի կլինի, Արցախ կլինի։ Եթե դուք ասում եք մեկը հերիք է, շատ հնարավոր է պարզվել մեկն էլ մեզ պետք չի։ Ջազ երաժշտություն դեռ պետք է հասկանալ, որ մի բան հասկանալ պետք է, մեզ թե պետք չէ։ Կամ գոնե մի անգամ օրինակ մարդը եթե թատրոն չի գնացել, ինքը գիտի, չգիտի թատրոն ինչ է, ինքը կարող է փակել, այդ նորմալ է։ Հիմա մարդը եթե ջազ երաժշտությունը չի լսել, ինքը ինչ իմանա հիմա, այդ ինչ է։ Մի բան էլ հասկանանք, որ վայ, ես ոնց որ լավ բան է, սրանից պետք է շատ ունենալ։ Մենք որպես նվաստներս, ինչպես ասում են, մտածում ենք, որ մեզ պետք է այդ ջազ նվագախումբը, հատկապես տաղանդավոր մարդիկ մեր իրականության մեջ շատ են պետք։ Եկեք հասկանանք, լավ է դնենք մի կողմ, հասկանանք, բայց խնդրում եմ, արի նվաստներ բառը փոխենք հայկի շարունակությունը։ Լավ, համաձայն եմ։ Հայկի շարունակության ժառանգներս, համաձայն եք դուք այդ բառը։ Այո, իհարկե։ Դավիթը, որովհետև առավոտից ասում է, բելի ժառանգները շատ են։ Հա, բելի տվերքը։ Okay. Ինչ է սպասվում այսօր մեզ, վերջիվերջո չենք խոսելու, կասկադում ինչ է լինելու։ Այո, ջազ, միջազգային ուրն եք, հասկանանք։ Ես հիմա գալիս եմ։ Հա։ Կամ չի գալիս։ Բայց այսօր չթողնեք երկի արամչանեք վախվանից։ Չէ, դու հիմա հասկանում ես, ես արդեն պիտի չգնամ, որտեղ իմ տեղը հստակ ասեցի, որտեղ է, մի բան լինի։ Գոնե։ Լավ, Տիգրան ջան, ասեք։ Ասում եմ, ամեն ինչ այսքան ծիծաղելի չէր լինի, եթե չլիներ այսքան տխուր, ավաղ։ Խնդրեմ։ Հնչեցրեք հարցը եւ ես։ Հա, ինչ է սպասվում մեզ այսօր, հասկանում։ Այսօր սպասվում է, ինչպես ամեն տարի, այսօրը սպասվում է մեծ տոնախմբություն, որովհետև իսկականից մեր երաժիշտների համար, ջազ երաժիշտների համար սա շատ հրաշալի օր է, ու շատ շնորհակալություն ջազի ասոցիացիային, հայկական ջազի հայկական ասոցիացիային, որ ամեն տարի կազմակերպում է եւ առհասարակ նրանք միշտ կազմակերպում են նմանատիպ համերգներ, դրսից բերում են շատ հայտնի մարդկանց և աչքաթող չեն անում տեղի երաժիշտերին, որովհետև հիմա ջազային երաժշտական կյանքը շատ բուռն զարգանում է, շատ ակտիվ ձևով իհայտ են գալիս նոր երիտասարդներ, սա կարծում եմ մեծ աուդիտորիայի դիմաց ներկայանալու շատ հրաշալի առիթ է, և վերջապես մարդիկ կան, որոնք ուղղակի պատահական հայտնվում են Կասկադում, և բացի նրանից, որ ամբողջ կյանքը ռաբիզ են լսում, մեկ էլ տեսնում եմ, որ կա այլ երաժշտություն, որ ջազը այդքան էլ, ասում են, իտակ ստրաշը բախ կա գիվոյի գրայու, տեսպետ խոսկա, չէ, հիմա այդքան անտանելի չի ջազը, իշկան, որ իրան նվագում են, ենց որ… Բաց հարթակում է լինելու համերը։ Այո, այո, բացօթյա ու շատ հետաքրքիր խմբեր են ելույթ ունենալու, նոր խմբեր։ Քանիսից է մեկնարկը։ Մեկնարկը 4:30-ից մինչև 10:30։ Հրաշալի։ Նույն նվագախումբերի նույն բեմի վրա տարբեր խմբեր, ամեն մեկը մոտավորապես 20 րոպե ելույթի ժամանակ։ Ես ճիշտ եմ հիշում, բեմը դեմքով դեպի Կասկադ։ Այո, այո։ Տիգրան, տեսեք, հիմա ասում եմ, մենք գոնե թե այդ ջազ նվագախումբը որ ունենք, բայց փորձելեք օրինակ համագործակցությամբ ունենալ ինչ-որ համերգային ծրագրեր միասին, ինչ-որ ծրագիր մշակել, և որպեսզի չսպասենք ինչ-որ մեկը, չգիտեմ, այդ այդպես ասած աջակցությունը, այլ առումով հնարավորինս համագործակցություն ունենալ, որպեսզի դրսևորվեք։ Լինում են նաև սոլիստների են հրավիրում, ունենք տեսահոլովակներ, և առհասարակ հիմա ջազ նվագախումբը, Արցախի պետական ջազ նվագախումբը համալրվել է Երևանի երաժիշտներով, և այսօր ելույթերն մի մասը կլինի Արցախի պետական ջազ նվագախմբի ծրագիրը, երկրորդ մասը դիալոգ պրոջեկտը, չգիտեմ, շատերին գուցեև ծանոթ է, գուցեև չէ, երևանյան, ասենց ասեմ, ուրբան մի քիչ ոճի ու ծանոթ է, ես լսել եմ, հա, ու հիփ-հոփ երաժշտություն, մի քիչ ժամանակակից մոտեցումներ, և Արցախի պետական ջազ նվագախումբը բացի նրանից, որ տրադիցիոն ջազային ծրագիր ունի, նաև մենք ուզում ենք, որ ժամանակակից երաժշտություն, ժամանակակից ստեղծագործողների երաժշտություններ ներգրավել ենք, ու մի քիչ ավելի ժամանակակից դեմքով ենք ուզում ներկա լինենք, որ հին բաներ շատ չնվագենք, բայց ջազի տարեր կլինեն այս ժամանակակիցի մեջ։ Իհարկե, իհարկե, ամեն ինչ ջազի շուրջ է, ջազի շուրջ է, այո, ինչպես
ջազը շատ մեծ, շատ ճյուղեր ունի, այնպես որ շատ բազմերանգա էլի։ Ահա։ Հետաքրքիր է, այն ժամանակ, երբ են լավ ժամանակները, հա, ինչ կերպ էիք համերգային ծրագրերով ներկայանում, չգիտեմ, շրջագայություններ լինում էին Հայաստանից դուրս, կամ որքան հաճախ էիք լինում Երևանում համերգային ծրագրերով, ոնց էր առասարակ խումբը ծավալում իրաշխում։ Ու մի հարց էլ ես ավելացնեմ, Արցախը ջազ լսում էր։ Այո, իհարկե լսում էր, Արցախում ջազը դեռևս ջազ նվագախումը դեռևս 2004-2005 թվականից է ստեղծվել, ունեցել են բազմաթիվ համերգներ, իսկ 2022 թվականից ղեկավարում եմ ես, որ փոփոխություն կատարեցինք կազմում, ավելի շատ երիտասարդների ներգրավեցինք, ու ելույթ ենք ունեցել Ստեփանակերտում, ելույթ ենք ունեցել Երևանում, ու մի քանի փոքր համերգներ, բայց հենց երբ որ տղաները եկան այստեղ, հենց առաջին օրը Ուլիխանյան ակումբում 5 օր շարունակ մենք համերգներ ունեցանք, այնպես որ շրջագայություն գնացել ենք Կապան այս վերջերս ապրիլի 7-ին, կանանց և մայրության տոնին նվիրված Կապանում, և հուսով ենք, որ ամառը կլինի Կապան միջազգային երաժշտական ֆեստիվալի, այնտեղ էլ կմասնակցենք, շատ լավ բաներ են սպասվում, չգիտեմ, մեր նպատակները… Հրավերներ չկան դրսից… Կան հրավերներ դրսից, մի քիչ հետաձգվել է, բայց հուսով եմ շուտով կվերականգնենք եվրոպական երկրներ, շատ չեմ ուզում տարածվեմ… Ինչու, աչքով չտան։ Հա… Մեր նավսը չի կպնում… Սնահավատենք մենք, հա… Չնայած ծրագրերի մասին պետքա չխոսես, պետքա ծրագրերի մասին ասես, որովհետև վերջի վերջո երբ որ խոսում ես, դու իրենց բաց ես թողնում, կասես սպասա, իրականը էֆեկտ միաժիտնեստի ես։ Ես խոսում եմ նրա համար, որպեսզի քանի որ մեզ հետևում են, դիտում են, այսինքն հասկանան, որ իրենք իրենց կողմից պիտի բավական ակտիվ լինեն նվագախմբին հրավիրելու համերգային ծրագրերը։ Դե հենց հիմա կանանք մենք ասենք։ Դա միայն ու միայն կախված է մեզանից, այսինքն մենք ինչքան ակտիվ եղանք, մենք ինչքան հետաքրքիր եղանք հանդիսատեսի համար, կարծում եմ ըստ դրա կշարունակվի գործունեությունը, թե ինչ ձև։ Փորձեր անելու։ Փորձեր անելու չկա, բայց փառկաստո ունենք մի շատ լավ ընկեր, Վարդան Ուլիխանյանը, որ նա ունի ակումբ, ավելի շուտ այդ ակումբը մեր բոլորինն է, մեր տունն է, այո, շատ է լավ տեղ է, երևի Երևանում ջազային ակումբ որպես հասկացություն է այդպիսի, Ուլիխանյան ակումբն է, որ հենց կոնկրետ ջազային ակումբ է, և մենք միշտ իրենց դռները մեր դիմաց միշտ բաց են, բայց որ շատ շնորհակալություն նաև Վարդան Ուլիխանյանին, Կամո Մովսիսյանին շատ շնորհակալություն, որ այս գեղեցիկ տոնը կազմակերպում են ամեն տարի, և առասարակ միշտ ջազային հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպում։ Շնորհակալ ենք, Տիգրան, որ մեր հյուրն էիք, ես ուզում եմ ևս մեկ անգամ հիշեցնել, որ այսօր սիրելի հեռուստադիտողներ, քանի որ ջազի միջազգային օրն է, Կասկադում լինելու է շատ հետաքրքիր համերգ, ինչպես հասկացանք, 16:00-ից, հա, մեկնարկում է մինչև 22:00-ին, հիանալի երեկո է սպասվում, գոնե թե ես այն առիթն է, ես ևս մեկ անգամ հիշելու հին ու բարի օրերը, երբ քաղաքը ջազ էր լսում, և մենք բոլորս անհոգ, խաղաղ, կարողանում ենք մեզ թույլ տալ, հիմա ասում եմ ու նաև սահմանին տեղի ունեցող իրողություններն եմ հիշում, որ պիտի ստացվի, որ մենք անտարբեր ենք, հաստատ անտարբեր չենք, տեսել եք ինչքան շատ ենք խոսում այդ մասին ու անգամ չափն անցած շատ ենք խոսում, բայց այնուամենայնիվ սա ոչ թե լավ երեկո միայն վայելելու համար է, սա ևս մեկ անգամ, չգիտեմ, հիշեցնելու համար է Արցախի պետական ջազ նվագախմբի մասին, ևս մեկ անգամ հիշեցնելու, որ բոլորիս պատասխանատվության ներքո է, չգիտեմ, եւ լսելու, եւ նրանց կողքին լինելու, եւ բոլոր առումներով աջակից լինելու, եկեք հասկանանք, որ սա այդ երեկոն է, եւ վերջի վերջով սա շատ մեծ հնարավորություն է, որ մեր հայրենակիցները տեսնեն, որ Հայաստանում կա ճաշակով, որակով երաժշտություն, կան տաղանդավոր երաժիշտներ, ում ուղղակի պետք է գնալ իրենց երաժշտությունը վայելել, իրենց ծափարել, շնորհակալություն հայտնել և հասկանալ, որ այո, մենք հրաշալի երաժշտություն ունենք։ Այն մուղամից կարակ համացանցից դուրս գաք, վատ, հնդկական, հունական ու գաք ջազ լսեք։ Շնորհակալ ենք, Տիգրան, որ մեր հյուրն էիք։ Շնորհակալ ենք։